Հասկանում ես, ես ուզում եմ մի քանի օր մամայի մոտ մնամ։ Լիլիա, ես դեմ չեմ, որ դու մի քիչ վստահնաս, բայց ես հասկանում եմ, ուղղակի ես չեմ ասում, որ ես հոգնել եմ քեզանից։ Ուղղակի ես զգում եմ, որ սենց եթե շարունակվի, դու ինձանից կհոգնես։ Լիլիա, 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 ես գիտեմ, դու ինձ կհասկանաս։ Ալլու ժողովուրդ։ Բարի լույս, տղաս։ Մեին համակարգիչը չէ կարող էր քեզ տիպել, որ այժմ Արթուն լինես։ Հա, ես արդեն քանի ժամ է Արթուն եմ։ Բայց հիշում ես, չէ՞, որ ամբողջ օրը չես նստելու համակարգչի առաջ, թե չէ։ Հա, հիշում եմ, ոչ չեմ հիշում։ Համել բացի այդ գիրքս կիսատ ա մնացել։ Նարե, քեզ իրոք դուր է գալիս կարդալ, թե կարդում ես, որ… Չէ, սկզբում դժվար էր, բայց հիմա արդեն լավ ա, ուզում եմ տենամ, թե ինչ կլինի։ Շուտ կգաս։ Դեռ չգիտեմ։ Կզանգես։ Մենք միասին Նարեկի հետ կգնանք, միտեղ կնստենք, վաղուց միասին ոչ միտեղ չենք դուրս եկել, չէ՞։ Հետո կզանգենք քեզ, կգաս, կմիանաս մեզ։ Եթե շուտ ավարտեմ, կգամ, ես կզանգեմ, լավ։ Նարեկ։ Հա, պապ։ Մամայի մենակ չթողնում ես, միասին միտեղ գնացեք, հետո ես կզանգեմ ու կմիանամ ձեզ, հատրաս։ Հա, պապ։ Լավ, ես գնամ արդեն ուշը։ Ալո, լիս։ Հա, բարև։ Լավ ես, ամեն ինչ կարգին ա։ Նորմալ։ Բա ինչ ես անում, գալու ես քեֆի։ Մեծ հաճույքով չէի գա, բայց չեմ կարող մաման այնքան հարցրատարս, որ ավել լավ ա գան։ Հա, թե չէ ում հետ եմ շփվելու, շատ լատ կլինի, որ չգաս։ Ահա։ Լիս, ես այդպես էլ չհասկացա ինչ էր եղել այն գիշեր։ Խնդրում, այդ մասին մի խոսիր։ Դու էլի այն տղայի հետ էիր։ Ինչ ես անջատում հեռախոսը։ Ասաց է չեմ ուզում խոսեմ այդ մասին։ Հա, լավ, չես ուզում, չենք խոսա։ Ես գնամ, հակներ ես գործերում եմ։ Կգնաս էլի, արի մի քիչ խոսենք։ Ինչ ես հակնելու։ Շոր։ Հհհ, հետդ խոսել չի լինում, հաջող։ Ամեն դեպքում մտածիր հանգստի մասին, քեզ հիմա հանգիստ է պետք։ Միայն ես։ Չէ, Նարեկի հետ։ Չէ, ես չեմ ուզում, առանց քեզ ես ոչ մի տեղ չեմ ուզում գնալ։ Բայց քեզ հիմա հանգիստ է պետք լինել։ Ես լավ եմ, արդեն լավ եմ։ Հետո Նարեկի համար էլ լավ կլինի, միասին ուրս կգա քաղաքից կթևոնակ։ Դե, ես գնացի։ Ես Աննա հետ խոսեցի, ուզում եմ, որ այսօր նա մի որոշ ժամանակ անցկացնի ծրագրավորման բաժնում։ Լավ կլինի ընդմիջման ժամին, այդ ժամին այդ մարդ չկա, հա։ Ես հետո կասեմ ինչ կանեք, կուղեցես նրան։ Իհարկե։ Դե ես ազատ զգա։ Մի հիշիր, որ այսօր միջոցառում ունես, որ ժամանակին դու զգաս հուշեսանես, լավ ասիքս։ Լավ։ Ինձ զանգել են։ Չէ, այսօր նամակներ կա մի քանի, դրել եմ սեղանին։ Հա, լավ, բարի։ Գնամ տեսնեմ շեֆը սուրճ ուզում։